Ողջույն սիրելիներս, ողջունում եմ ձեզ իմ ալիքում։ Այսօր միասին պատրաստելու ենք ամենահամեղ խմորեղեններից մեկը՝ տորտ էսկիմո։ Էսկիմոն պատրաստելու համար սկզբից կրեմ ենք պատրաստում։ Կրեմը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է ձվի դեղնուցը, շաքարավազը, օսլան, ինձ մոտ եգիպտացորենի օսլա է, կարող եք նաև կարտոֆիլի օսլա վերցնել, կաթ, կարակ և իհարկե վանիլին։ Այստեղ ձվի դեղնուցի վրա ավելացնում եմ շաքարավազը, մի փոքր խառնում եմ, քիչ-քիչ ավելացնում եմ կաթ, մի անգամից չեմ ավելացնում, որ գնդիկներ չմնան։ Այստեղ ավելացնում ենք օսլան, և ավելացնում ենք մնացած կաթը ու խառնում։ Խառնելուց հետո հիմա դրել եմ արդեն կրակին, դնում ենք կրակին, ցածր իհարկե կրակը, ու անընդհատ խառնում ենք, մինչև եփվի կրեմը, պնդանա ավելի շատ։ Ահա անընդ մեջ խառնելով արդեն տեսեք կրեմը ինձ մոտ պնդացել է, հիմա պետք է այլ ամանի մեջ լցնեմ կրեմը, որպիսի սառի։ Լցնելուց հետո այլ ամանի մեջ այսպիսի տոպրակով ծածկում ենք, աշխատում ենք, որ այսպես կպնի հպվի կրեմին, որպիսի չկեղևակալին։ Եվ թողնում ենք, որպիսի սարի։ Մինչ այդ պատրաստում ենք խմորը։ Խմորը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է լինելու 2 ձուն և 4 ձվի դեղնուցի սպիտակուցները, ալյուր, կակաո, բուսայուղ, սոդա, թթվասեր, վանիլին և շաքարավազ։ Սկզբում հարում ենք սպիտակուցները, մի փոքր հարում ենք առանձին։ Ահա այսպիսի մի փոքր փրփրուն զանգվա ստացանք, հիմա քիչ-քիչ ավելացնում ենք շաքարավազը և նորից հարում ենք։ Այսպիսի պես է ստացանք, հիմա սա դնում ենք մի կողմ, հարում ենք ձվի դեղնուցը։ Այստեղ մնացած 2 ձուն, ամբողջական ձուն, որ ունենք, առանձին հարում ենք, մի փոքր, մինչև դառնա փրփրուն զանգված, մի փոքր ծավալը մեծանա։ Այստեղ մեծացավ ծավալ, արդեն փրփրեց, քիչ-քիչ ավելացնում ենք թթվասերը, գթալ։ Մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք 3 ճաշի գթալ բուսայուղը, ավելացնում եմ նաև մի փոքր վանիլին, ինձ մոտ վանիլինի էքստրակտն է։ Մոտավորապես 1 թեյի գդալ։ Առանձին ամանի մեջ մաղում եմ ալյուրը, ալյուրի վրա ավելացնում եմ 1 թեյի գդալ սոդան,
Եթե փխրեցուցիչ եք օգտագործելու, 2 թեյի գդալ, 1 թեյի գդալ սոդա եւ 3 ճաշի գդալ կակաոն։ Խառնում ենք այս զանգվածը եւ քիչ-քիչ ավելացնում ենք խմորին։ Մոտ մի փոքր ալյուրի զանգվածը մնացել է, սա ավելացնելու եմ սպիտակուցի հետ, քիչ-քիչ։ Հիմա խմորի վրա ավելացնում եմ մի փոքր սպիտակուցից, և զգուշությամբ հարում ենք։ Խմորը արդեն պատրաստ է, այսպիսի տեսքն է ունենում։ Ես ջեռոցը նախորոք տաքացրել եմ 180 աստիճան, հիմա տեղափոխում ենք ձևամանի մեջ, որտեղ որ պետք է թխվի խմորեղենը, և թխվելու է 15-ից 20 րոպե։ Աշխատում ենք լավ հարթեցնենք, որպեսզի հավասար թխվի։ Հարթեցնելուց հետո ուղարկում ենք ջեռոցը 15-ից 20 րոպե, նախորդ տաքացրել եմ 180 աստիճանում թխվելու է։ Կհանդիպենք և պատրաստ կլինի։ Այստեղ պատրաստում ենք արդեն կրեմի մնացած մասը, կարակը առանձին հարումը 3-4 րոպե, եվ զանգվածը ավելացնում եմ քիչ-քիչ վրան։ Մի փոքր հարելուց հետո ավելացնում եմ վանիլինը, նորից վարում։ Հիմա քիչ-քիչ ավելացնում եմ եփված զանգվածը, ավելացնում ենք և հարում ենք։ Ահա պատրաստ է կրեմը նույնպես։ Ահա ինձ մոտ արդեն պատրաստ է, 20 րոպեում եփեց։ Հիմա յուղաթուղթը վրայից կհեռացնենք։ Եթե ցանկանաք ձեզ մոտ ավելի բարձր լինի բիսկվիթը, կարող եք փոքր ավելի ձևաման վերցնել։ Ինձ մոտ 25-35 տրամագծի չափի ձևաման էր։ Տորթի եզրերը մի փոքր կտրում ենք, որպեսզի հավասարվի։ Հիմա կրեմը ամբողջովին լցնում ենք տորթի վրա և տարածում ենք։ Տարածելուց հետո տեղափոխում ենք սառնարան,
երկու ժամով մոտ, որպեսի մնանք սառնարանում։ Մինչ սառնարանում կսարի կրեմը, դորթին պատրաստենք գլազուրը, ճնարակը։ Կացայի մեջ ավելացնում ենք կաթը, ավելացնում ենք շաքարավազը և կակաոն։ Եվ այդ բոլորը հարում ենք։ Լավ խառնելուց հետո մարմանդ կրակի վրա եփում ենք։ Ահա այստեղ մոտ արդեն եռում է ճնարակը, արդեն մի փոքր թանձրացել է, զգացվում է, ավելացնում ենք կարաքը, խառնում ենք որպիսի հալվի և անջատում ենք կրակը։ Թողնում ենք ճնարակը որպիսի սառի, նոր լցնենք խմորեղենի տորթի վրա։ Պետք է մի փոքր հովանա ճնարակը։ Ահա արդեն սառել է գլազուրը, հիմա ավելացնում ենք տորթի վրա։ Գլազուրը ամբողջովին կսելուց հետո հիմա պետք է ուղարկենք սառնարան տորթը, որպեսի որոշ ժամանակ անց նոր կարողանանք կտրել։ Մոտ 1-2 ժամ, եթե մնա ավելի լավ, եթե ավելի շատ պահեք սառնարանում, այլ ավելի լավ։ Ահա սիրելիներս, պատրաստ է մեր համեղ եգեղեցիկ էսկիմոն։ Շատ համեղ և փխրուն է ստացվում, կարող եք դուք ևս փորձել և մեկ բաժակ սուրճի հետ վայելել։ Իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, մնացեք բարյավ և խաղաղ։